Երևանել են, դա շատ վատ է, կամ առևանգել են, շատ վատ է, տեսնենք ինչ ա լինում, այսինքն հետևում ա պատկան մարմինների խորհուրդներին, այնտեղ հայտարարությունների բանին, իսկ մի խումբ էլ կա, ասում ա, էսի նորից արին ամբերությունը, գնանք թուրքերին սպանենք, մորթենք, չգիտեմ ինչ անենք, սենց ընենց, ու հիմնականում այդ մարդիկ, որ այդպես բաներ են ասում, որ գնանք, բռնենք, սպանենք, գերի վերցնենք բան, ոչ զինվոր ունեն այնտեղ սահմանին, երեխա մերեխա չունեն, մեծամասնություններ, ում ես կարդացի, Հայաստանում չեն, դրսից հրահարում են և հորդորում են, որ գնանք Ադրբեջանի հետ պատերազմ անենք, որը աբսուրդ է իհարկե, ես հիմա կասեմ ինչի, տեսեք, առաջին հերթին, եթե առևանգել են մեր տղաներին, ուրեմը միտումնավոր, ստե պատահական բան չկա, եթե միտումնավոր, առևանգել են, սպասում են պատասխան, իրանք հույսով են, որ սխալ պատասխան լինի, ոչ ադեկվատ, ասենք ոչ ադեկվատը որը պետի լինի, գնանք խփենք, սպանենք, կրակենք, մերկու հատ սպանենք, երկու հատ էլ գերի բռնենք, այն որ ասում են մենք ցույց տանք, որ մենք էլ ենք ուժեղ, դա նրանց ուզածն է, պատճառ լինի, որ ասեն հայերը սենց արին, հայերը հրահարեցի, սկսեցին, հասկանում եք, չէ ժողովուրդ, պատերազմը ադրբեջանցին 44 օրվա սկսել է, ինչ կեղտ ասես օգտագործել է, մինչև օրս ժխտում են, թե իրանք են պատերազմը սկսել ու համաշխարհային հարթակներում համարյա բոլորը, ամենակարևորը Ռուսաստան, Թուրքիա, բանը տարածաշրջանում, ասում են, հլա հայտնի չի ով պատերազմը սկսել, կարող է հայերը սկսած լինեն, պատկերացնում եք ինչ է կատարվում, Հայաստանի պատասխան այդ սադրանքին եղավ, որ դուք չեք գերեվարը, դուք առևանգել եք օր առաջ հետ պտի տակ, երկրորդ պատասխանը եղավ, որ հապկը չի աշխատում, ու արդեն սա այն կարգավիճակը չի, որ մեկին սպանեցին սահմանի վրա, որը շատ վատ բան է, որ սահմանը անցան, որտեվ են խաղաղ տարիներին 2015 թվին, 10 թվին, ամեն շաբաթ սահմանում մարդ էին սպանում, սնայպերը զինվոր էր սպանում, հասկանում եք, բայց սենց բան, որ առևանգեն, մտնեն երկիր, մարդ գողանան, սենց բան չէր եղել, ուրեմն դա պատճառներից մեկը, որ Ադրբեջանը ուզում է, որ մենք գնանք պատերազմի, մենք չենք գնում, իսկ ինչի մենք չենք գնում պատերազմի, ժողովուրդ ջան, դուք իրոք հավատում եք, որ հիմա մենք որ գնանք, ասենք այդ առևանգվածներին պետք է այդանք բերենք, զորքը վերցնենք, այդանք մտնենք Ադրբեջան, կռիվ անենք, պատերազմը սկսի, որ այդանք այդ տղեկին հետ բերենք, կամ ասենք գնանք հողեր բերենք, դուք իրոք կարծում եք, որ մենք ի վիճակի ենք, որ հաղթենք այդ պատերազմը, ես ուղղակի իմ համար դա հարց է, դուք կարծում եք, որ հիմա, մանավանդ հիմա, երբ Ադրբեջան, Թուրքիա և Ռուսաստան ակնհայտորեն միասին պայքարելու են Հայաստանի դիմաց, մենք այդ պատերազմը հաղթելու ենք, իսկ եթե չենք հաղթելու, եթե հաղթելու ենք, եթե դու կարծում եք իրոք կգնանք ու կհաղթենք, ապա խնդրում եմ իմ լայֆից դուրս եկեք, որովհետև ես լրիվ ուրիշ ուղղության վրա եմ տանում, որովհետև ես ձեզ ապացուցելու եմ, որ մենք չենք կարող հաղթենք ռուսի, թուրքի և ադրբեջանցու դիմաց, անելով այն քայլը, որը հիմա թուրքը, ռուսը, ադրբեջանցին իր հետ պայմանավորվել են, սպասում են, որ մենք անենք, այո, որ գնանք այնտեղ կռիվ անենք, ու գիտեք պատասխանը ինչա լինելու նրանց, մտնելու են, բռնելու են, կիսելու են երկիրը, կիսելու են, դա է պլանավորված, բոլորը արդեն գիտեն, նա որ ասում ատենց բան չկան, նա ստումա կամ տենյակ չի, բոլորը գիտեն, երեխեքներ գիտեն, ուզում են Սյունիքը կիսեն, Հայաստանը կիսեն, հրահարում են դրան, մարդ են առևանգել, որ մենք պատերազմ սկսեն, իրանք էլ մտնեն, ընտեղից ընտեղից ռուսն էլ գարանտ, իսկ դրանից հետո ինչ ա լինելու, ես ձեզ ասում եմ, դա Սյունիքով չի վերջանալու, դա վերջանալու է իհարկե Ռուսաստանի ագենտին տեղադրելով Հայաստանի Հանրապետության վերին աթոռին, դա Քոչարյանն է, այս առումով ձեզ ասել եմ, պարոն Փաշինյանը շատ լավ տեղյակ է, որ իրա վարկանիշը մենակ այն ժամանակ կընկնի ու ժողովրդի իսկականից զայրուրդը նրա վրա կլինի, եթե պատերազմ լինի, որովհետև նորմալ մարդ ոչ մեկ
հայերից չի ուզում, որ այնտեղ պատերազմ լինի, հասկանալով հանդերձ, որ մենք պարտվելու ենք այդ պատերազմը հիմա, հիմիկվա դրությամբ։ Այս ընթացքում Փաշինյանին պետք է ժամանակ, որ Պարսկաստանի հետ հիմնականում հիմա, Հնդկաստան, Չինաստան, Ամերիկա, Ֆրանսիա, բայց հասկացեք, բալանիկը հիմա Պարսկաստանն է, Ֆրանսիայի զորքը, եթե պետք է մտնի Հայաստան, մտնելու է Պարսկաստանով, ամերիկանինն էլ նույնը։ Գեներալները, երբ գալիս են Հայաստան, գեներալները, երբ խոսում են, երբ ակնհայտ ասում են, մենք Սյունիքի մասին ենք խոսում, պաշտպանություն, ասեց, ընեց, պլաններ են գծվում Ռուսաստան, Թուրքիա, Ադրբեջան, որ դա խանգարեն։ Ու մենք ուղղակի իրավունք չունենք, անենք Թուրքի ուզածը, հասկանում եք։ Ինչքան էլ ուզում է վատ լինի այդ 600 զինվորին, որ առևանգել են, հասկանում եք, ոչ մեկ չկա Հայաստանում, ոչ մեկ, որ ասի լավ ա եղել, բոլորի սիրտը ցավում ա, քչից թե շատից, բայց մարդ պետք ա հասկանա, որ չի կարելի Թուրքի ջրաղացին ջուր լցնել, հասկանում եք, ու նորմալ մարդը դա չի անում, դա էլ ենք հասկանում, բայց արի ու տես, ունենք հներ, ունենք մաշսնող, միջև քոքը մաշսնող մի հատ կերպար, Պապկեն թևի տակ հաթռնում է Մոսկվա, բան ընդեղ զեկուցելու, թե ինչ անելու, ոնց անի, Իրանն են ասում, ոնց անի, հետա գալի Հայաստան, ու նրա հետևից մանգալով մի խումբ կա թալանչիների, որ նրա հետևից գնում է, և ամեն ինչ անում են, որ հները նորից ուժի գան, թեկուզ լինի դա պատերազմի սպառնալիքի տակ, թեկուզ լինի դա Հայաստանի կիսելու պարագայում, նրանք ուզում են, որ այդ ռուսի քոքը միջև տաշողը, մաշողը դառնա գերագույն հրամանատար, որ նրանք իրենց թալանը փրկեն։ Հասկանում եք ինչ է կատարվում։ Այն մարդիկ, հիմա ես տեսնում եմ, այն մարդիկ, ովքեր նկարներ են գցում, հիմա նայում եմ, նկար են գցել Facebook-ով, տարածում են զինվորներ են, հայ գետնի վրա կապած, մապած, վրան գրում են ապագա կա, ապագա։ Այդ իմ քայլի այդ բանի այդ կարքախոսն է, եթե չեմ սխալվում։ Հասկանում եք, ամեն ինչ այդ զինվորի գերիների վրա բանով փորձում են Նիկոլ Քլնգը, որովհետև նա մի քանի օր առաջ ասաց, որ մի հատ բան ունեն նրանք, մի հատ ստրատեգիա ունեն, դա Նիկոլի Սևասն է։ Ադրբեջանցիք հազար ու մի բան արեցին, մարդ սպանեցին, 600 զինվոր առևանգեցին, ես մի անգամ չտեսա, որ մի հատ պոստ անեմ, որ այս ադրբեջանցիք վատն են, անասուն են, սենց են, նենց են։ Հներից ես մի հատ այդպես բան չտեսա։